Հունվարի 30-ին տեղի է ունեցել ռուս-թուրքական մշտադիտարկման կենտրոնի բացումը, որով ազդարարվել է համատեղ աշխատանքների սկիզբը։ Ըստ պաշտոնական տեղեկատվության, կենտրոնը գործելու է այսպես կոչված ազատագրված մարզելի գյուղի մոտակայքում։ Ինչպես պարզ է դարձել ադրբեջանական սոցիալական հարթակներից, կենտրոնը մասնավորապես տեղակայված է Աղդամի շրջանի այն հատվածում, որը մինչ պատերազմական շրջանում գտնվել է Ադրբեջանի տիրապետության տակ, նախկին սահմանակցից 3 կիլոմետր հեռավորության վրա։ Ռուս-թուրքական կենտրոնի հայտնի է դարձել նաև, որ այն զբաղեցնելու է 4 հեկտար տարածություն, ունենալու է 4 դիտակետ և երկու կողմից ընդգրկելու է մինչև 60-ական զինվորական, մեկական գեներալ-մայորների ղեկավարությամբ։ Դրանք են Abdullah Qatrjan և Viktor Fyodorenko-ն։ Բացման արարողությանը, որին մասնակցել են Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը և Թուրքիայի ու Ռուսաստանի պաշտպանության փոխնախարարները, կողմերը համոզմունք են հայտնել, որ կենտրոնի գործունեությունը միտված է բացառապես խաղաղության ապահովմանը։ Թուրքիայի պաշտպանության փոխնախարար Յունուս Էմրե Քարաոսմանօղլուի խոսքերով ստեղծված խաղաղությունը կայացել է շնորհիվ Թուրքիայի, Ադրբեջանի և Ռուսաստանի առաջնորդների անմիջական ջանքերի, միևնույն ժամանակ համոզմունք հայտնելով, որ կենտրոնի գոյությունը կարող է նպաստել Ադրբեջանի և Հայաստանի միջև լավ հարաբերությունների հաստատմանը։ Իսկ Ադրբեջան-Թուրքիա երկկողմ ձևաչափի հանդիպման ժամանակ Քարաոսմանօղլուն լսելով Հասանովի պատերազմում թուրքական բարոյական աջակցության մեծ գործոնի մասին, շեշտել է ռազմատեխնիկական համագործակցությունը ու դրան լայնման անհրաժեշտությունը, շրջանցելով համատեղ զորավարժությունների նշանակությունը։ Վերջինիս համոզմամբ դրանց անցկացումը օգտակար է երկու բանակների համար էլ և նպաստում է տարածաշրջանի խաղաղությանը։ Իսկ արդեն փետրվարի 1-ին Կարս քաղաքում մեկնարկել են Ադրբեջան-Թուրքիա ձմեռային զորավարժությունները, որոնց ժամանակ խաղարկվելու են պատերազմական գործողություններին հնարավորինս մոտ սցենարներ։ Թուրքական կողմից հայտնի է դարձել, որ դրանցում ներգրավվելու են տանկային ստորաբաժանումներ, թնդանոթներ, հատուկ ջոկատայիններ, ինչպես նաև ուղաթիռներ։ Ուշագրավ է, որ ռուս-թուրքական համատեղ կենտրոնի բացման կապակցությամբ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հեռախոսազրույց է ունեցել ոչ միայն Վլադիմիր Պուտինի, այլ նաև Ռեջեփ Թայիպ Էրդողանի հետ։ Երկու կողմերը քննարկել են նաև գրավել շրջաներում վերակառուցման գործում թուրքական ընկերությունների ներգրավման հարցը։ Արդեն խոսակցություններ կան այն մասին, որ Ֆիզուլի-Շուշի ավտոճանապարհի կառուցումը իրականացնելու է թուրքական կողմը։ Իսկ մինչ այդ Ադրբեջանի ավիաուղիներ պետական ընկերությունից նշվել է, որ արդեն շոշափելի աշխատանքներ են տարվում Ֆիզուլիի միջազգային օդանավակայանի շուրջ, ականաձերծված տարածքում հող նախապատրաստելով ապագա թռիչքողու համար։ Նշվել է, որ դրա երկարությունը կազմելու է 3000, իսկ լայնությունը 45 մետր։ Չնայած արտաքին հարաբերությունների ուղղությամբ Ադրբեջանի քայլերին, երկրի ներսում աճում են նոր սոցիալական դժգոհություններ։ Վերջին օրերին Ադրբեջանում Ղարաբաղյան պատերազմում զոհված զինծառայողների ծնողների մասնակցությամբ մեծ բողոք է հասունացել, որն ուղղակիորեն պայմանավորված է երկրի իշխանությունների կամայականությամբ։ Բանն այն է, որ պատկան մարմինները մի շարք զինծառայողների աջուներ առանց ծնողների համաձայնության հողին են հանձնել Ղարադաղի շրջանում, Ճամփեզրին մոտ գտնվող ճահճացած հատվածներից մեկում։ Զոհվածների հարազատները պահանջել են տեղափոխել աջուները։ Հանրային բողոքներից մեկն էլ վերաբերում է թանկացումներին։ Հիմնականում խոսվում է նավթամթերքի և ջրի թանկացման մասին, ընդ որում վերջինիս արժեքը բարձրացել է ուղիղ 2 անգամ։